Muras da, muras, o mas na tiara. Հետ զանգի աղջի հեռախոսից մեջ փող չկա։ Քզի բան տես, ինչ հատ ես որ աշխատավարձա տվել, պիտի անպայման իմ հաշվին խոսա։ Չանա։ Ասա Սերջան։ Դեղ ես ասել արդեն նանար։ Օֆիսի դիմաց քեզ եմ սպասում։ Լավ ջան, այսօր գիտես չէ, թազա մաշնով են գալու հետևիցը։ Որ իմանաս թե քեզ ինչքան եք սիրեմ։ Հա, այս մաշնեն ոչ մեկը չի նստե, դաժե կնիկես։ Դե ես գիտեմ, որ դու ինձ շատ ես սիրում, շեֆ ջան։ Լավ ջան, ես երոժը գնացել արդեն։ Հա, մի 10 րոպե առաջ դուրս եկավ։ Այդ պարազիտը որ հանգարտ կա։ Ասես ուրիշ մարդու է սպասում, էլի չի իմանա որ ժամը են եղավ։ Լավ, մի անհանգստացի, ամեն ինչ պարզ է։ Ածավը տանեմ, եղավ, դե գալիս եմ։ Անհամբեր քեզ եմ սպասում։ Իսկ չես ասի ուր են գնալու։ Չէ, այդի արդեն սուրպրիզ ազիս։ Ես այն գրոբեից գալիս եմ, ծավը տանեմ։ Այ, քեզ բանալա, ես են մեզ պագասը մի է։ Հա, հասկությանք լավ արա, Ես ուչ Պողոսյան։ Շատ ուրախ եմ Պողոսյան ջան, ես էլ Բարխու Դարյանն եմ։ Ես ինչա։ Պող աղբեր ինչա։ Տենում եմ որ փողա, ինձ ինչի ես տալիս։ Ես իմ ասի կարողա պետքա, էլի ճամը տանեմ։ Ոնց որ ասում ա փողը եմ բաննա, որ սաղին է պետքա։ Այդ փողը ինձ պետք։ Պետք չի։ Կամանդիր ջան, ուզում ես մի հատ է հազարանոց ավելացնի։ Եսի։ Անի շատ չես ջղայնացրու։ Էլ փողի անուն իմ մոտ չտաս։ Լավ, ոնց ասես ցավը տանեմ։ Իսկ կարանք իմանանք թե ինչ նարուշենի են գարե։ Հեռախոսով խոսում է իր մեքենան վարելու ընթացքում։ Ցավը տանեմ, կարևոր զանգ էր էլի, դրա համար էի խոսում։ Գիտեմ որ հիմա արգելված է։ Դե դա արդեն քո պրոբլեմն է։ Հիմա մեքենայի փաստաթղթերը վեր, որ տնամ ինչ ակտեմ գրելու։ Դակումենտ չկա, նաչարնիկ ջան։ Ո՞նց դակումենտ չկա։ Մեքենան առանց դակումենտ էս վարում։ Ցավը տանեմ, ախր նոր շահած ավտո է, հենա չեմ հասցրել էլի այդ դակումենտացիան կարգավորեմ։ Չէիր հասցրել, չվարեի։ Իմ էջ խելքը ասա։ Գոնե վարորդական իրավունք։ Բայ, բավոս, կամանդիր ջան, անպայման ցավը։ Հեսա կամանդիր ջան, սա կարգով, կանոնով ախպեր։ Մեքենան պետքա տարվի դուգանային հրապարակ։ Բայ, ախր ինչի համար ես տանում հրապարակ, ցավը տանեմ, տանես որ ինչ։ Հեսա օֆիսս մի քանի քայլա։ Գնանք ընդ իրար այդ մինի բաժակ կոֆեակ խմենք, ես մաշնի դակումենտները քեզ ցույց կտամ։ Է դու որտեղ ես աշխատում։ Լոմբարդում, Լոմբարդում պահակ եմ աշխատում, ցավը տանեմ։ Սաղ կյանքս խեղճ աբրած մարդ եմ, այսօր է բախտս վերելա լոտոյով ես մաշնեն եմ շահել, ների էլի ցավը տանեմ։ Կներես, բայց ոչ մի բան անել ես չեմ կարող։ Մեքենան կտանենք տուգանային հրապարակ, կգաս մեքենայի ակտը կմուծես, Մեքենատ էլ կտանես։ Եթե իհարկե քոնը։ Հա բա ո՞ւմն է։ Կպարզենք բանալիները։ Այ նաչալիկ ջան, ցավը տանեմ։ Ես էս ավտոյից հենա մի կաբեգի քար չեմ տեսել։ Հիմա շտրաֆ մուծեմ։ Թանկանոց մեքենան 300 դրամով շահում ես, հետո էլ ասում ես թե խեր չեմ տեսել։ Նաչալիկ ջան, ցավը տանեմ։ Այս անգամ ի՞նչ կնի, աշկը թագի անի, բան չես տեսել, ջայ տղա ես էլի, թողե մեթամ էլի։ Ասացի բանալիները բեր։ Այն
Asta tăcere că vărtinesc că gaz gai. Ega. E dure camas pagi aghper jan. Ii. Și ina davai. Haram șam vorti. Sach Serojin nafs nahte jan. Sach et Serojin nafs nara. E nanarne ende inz aspasem ara, es ich tarsutune re. Voci, bărnem parazit și am vorbit, desi ce mai nu. Aici, capi! Azades? Ha, n-ai adin ce mai. Vor asem etmen girare de caif avadel, ne-ncă avadas? Ce? Te vor ce urem în abuș, abuș, arțel, mituș. Hedet gorzunem. Ești gorz, car, avas, apet, ejanov, berem. Ce, Ahperjan, caru, avas, peci. Esa nestumeng mașnet, etumeng ofices. Îndeiți în gerus, regalumeng, etange, măcoi obiecte. Te ghidezi? Ha, ghidem, îndeguri obiect. El cu ajești, butcă amenață. Dehemi e, da, Ahperjan. Eți aheci. Tu asta ești ca nu câtanez. Deci, voi și mi bani, ca atras în ceanabaina, nu este câtane. Vai, ies cu țară, dar ne mach pe res. Ies și la vei ca vor ies, că se raste, ca gânați în gata. Că va, va, da. Ինչի ես եկել կողքս կանգնել? Տրանսպորտի եմ սպասում, Նանա ջան։ Ամեն ինչ ես գոռում։ Լավ եմ անում։ Երկրորդն էլ տրանսպորտի վերևն է սպասում, կանգառը վերևում է, գնա սպասի այնտեղ։ Գնա, ասում եմ, Սերոժ։ Հալա, հանգստացի մի հատ, հա։ Չես ու կողքդ կանգնեմ, կգնամ ուրիշտեղ կսպասեմ։ Այն քեզ բան։ Երանի ինձ մենակ դու էիր պակաս։ Ես եմ Ազիզ ջան, կներես, որ մի քիչ ուշ եկա էլի, բայց ոնց որ ասում ա, ավելի լավ է ուշ, քան երբեք։ Չի հասկացա, ես ես քո նոր մեքենան, որով պիտի ինձ տանեիր, պարոն Բարխուդարյան։ Չէ, ցավը տանեմ, ես ինչի, պրոստ է թազա մաշնեն գայշնիկը տարապ դուգանային հրապարակ, դրա համար ստիպած սրանով եկա, էկզոտիկա է էլի Ազիզ ջան, կռուզամի գոբան։ Նման էկզոտիկաների սիրահար չեմ, պարոն Բարխուդարյան։ Կրուզավիկը չեմ նստիր, այ քեզ բան, ինձ մենակ սա էր պակասում։ Աղջի ջան, դե մաշտին մաշկերը ինչ ես կես թանկացնում։ Ես չեմ թանկացնում, ուղղակի ես ես մեքենայով ոչ մի տեղը չեմ գա։ Գոնե տաքսիով գնանք, հա։ Ես տաքսուփող չունեմ, Աղջի ջան։ Չունես։ Չէ։ Ուրեմն ոչ մի տեղ էլ չեն գնա, ցտեսություն։ Աղջի, բայց մեկ լավ, նանար աղջիկ, ես ես մոմենտը կթերիցը կբերեմ։ Պարլազի չյան որդի։ Հնեց մզծնեմ նանար, հնեց մզծնեմ։ Նո կամածալը։ Ինչ է սիգնալեր էտ քոք է, դեն մեզ կանգած ենք մաշտ։ Հարեք սիլ եմ կետ ասեզ է, հա։ Thank you.
Այդ ինչի՞ դեմքի արտահայտությունը մի անգամից այդպես փոխվեց։ Արդեն այնքան ատելի եմ դարել քո համար, որ չես էլ ուզում ինձ տեսնել, հա՞։ Ես մտածեցի, որ Կարինա ասետում վերադարձել։ Կարինեն տուն չի գա, մինչև մենք մեր պրոբլեմները չլուծենք։ Թույլ կտաս ներս գամ, մի կերպ։ Արի։ Սաթենիկ, առավոտվանից սուրճ չեմ խմել, կարող է հյուրասիրես։ Կակ գվարից կոֆե պատում, ես կեզ լսում եմ բաչագան։ Չէ, ես եմ կեզ լսում, Սաթենիկ։ Չհասկացա։ Դե չհասկանալու ինչ կա, ես հիմա չեմ եկ էստեղ, որ նորից արդարանամ, հվաստանամ, չէ։ Ես ուղղակի եկել եմ, որ իմանամ քո որոշումը, եթե դու որոշել ես, որ մենք պետք է բաժանվենք, ուրեմն կբաժանվենք։ Ոյ ստոպ, տակ պրոստը դա առանց բացատրվելու վազմյումի ռաստանիմսը։ Հա, եթե դու իհարկե ուզում ես։ К чему такая спешка? Ой, господи, господи! Пасторен, а я дузуме с жам, а рач болькан, на рабуле шут бажам весин. Занис воркана с хасне скует на раин. Деси, ко хамар инч тарберюсюн? Ке занис бажам велюц хето, ес ум хет калинем, инч канем, Кого мар мейк че? Да нет, почему? Нет, просто я с узумем и манал. Пачара, ты чё? Ду инкнуруй, инкнуруй, не можешь эти бажан дерин занять. Ага, пачар не с узуми манас. Да. Пачара мэр ахчик не, сатэник. Я чем узум, вор инка эс анорошуцюниц танжви. Иск это мэнк бажан бэнк? Կարինաս էլ չի տանջվի, բաչական, հմ? Չէ, կտանջվի, բայց համենայն դեպս իր համար ամեն ինչ կոնքրետ կլինի ու տուն կգա ինքը։ Սաթենիկ, Կարինեն ապրում է հիմա ընկերուհու տանը։ Կարինեն ընկերուհու տանն է ապրում, որ դու մենակ մնաս, մտածես, որոշում կայացնես, ու ես շատ հույսեր ունեմ, որ մենակությունը քեզ օգուտ է տվել, Սաթենիկ։ Իսկ քո մենակ մնալը քեզ որևիցե օգուտ տվել է, դու գոնե հասկացել ես, որ ինչքան խոր վիրավորանք ես հասցրել իմ կանացի ինքնասիրությանը։ Սաթենիկ, ես դա հասկացել եմ ի սկզբանե, ու եթե քո կանացի ինքնասիրությունը ես վիրավորել եմ, ապա դա եղել է ոչ մի տումնավոր, ու դու շատ լավ գիտես դա։ Ես նորից կրկնում եմ, իմ ու Նարայի միջև ոչ մի բան չկա, մենք սիրեկաններ չենք։ Ստոպ, можно я задам тебе вопрос? Հա, իհարկե, իհարկե։ Երբ դու հեռացար, գնացիր տանից, այսքանի օր դու հանդիպել ես Նարային, միայն խնդրում եմ ինձ անկեղծ պատասխանես, օքեյ։ Հա, հանդիպել եմ, հենց նոր մեր շենքի դիմաց։ Նույի։ Ինչ նույի։
Պատահաբար հանդիպեցինք, խոսեցինք, հետո բաժանվեցինք։ Ինչ։ Իսկ դու հասրեցիր գոնե նրան բացատրես, ասես, որ դու ինքնուրույն որոշել ես բաժանվես ինձանից։ Լսի Սաթենիկ, մենք քանի տարի արդեն համատեղ ապրում ենք։ Ահագին։ Դա։ Ահա։ Այսքան տարվա մեջ դու նկատել ես, որ ես իմ պրոբլեմների մասին պատմեմ կողմնակի մարդկանց։ Ավելին ասեմ քեզ, ես նույնիսկ ծնողներիս չեմ պատմում, հարազատներիս չեմ պատմել, որովհետև ես սովոր եմ, որ իմ պրոբլեմները մենակ լուծեմ, ու դու դա շատ լավ գիտես։ Դապուստիմ я знаю։ Ահա, դե որ գիտես, ուրեմն ավելորդ բաներ մի խոսի։ Ու նորից եմ կրկնում, ես երբեք առիթ չեմ տվել, որ դու իմ խոսքերի վրա կասկածես։ Առիթ տվել ես, մոռացել ես, որ ես քեզ նորից բռնացրեցի տարիներ առաջ այն շիկահեր գեղեցկու հետ քո գիրկը նստած։ Ահա, այդ քանի տարի առաջ էր, 15 տարի առաջ էր, համենայն ժամանակ ես ջահել էի, կյանքին նայում էի ուրիշ աչքերով, համենայն ժամանակ ես խմած եմ եղել, դու շատ լավ գիտես։ Ой, господи, ջան, господи, как говорится, из меня срок годности не меняется, окей? Ես ինչ լավ ասացիր, ես ինչ լավ աֆորիզմ էր, մենակ հիշեմ միտեղ օգտագործեմ։ Լավ, ես ներող հավես չունեմ, հիմա ինչ ես որոշել։ Я не знаю, Вачаган. Ты искапես շատ խոր վիրավորել ես իմ կանանցի ինքնասիրությունը։ Սաթենիկ, ասում եմ առաջին ու վերջին անգամ, ես Նարային չեմ սիրում։ Ես միայն քեզ եմ սիրում։ Թե չէ, ինչի՞ պիտի այսքան տարի քո հետ ապրեի։ Դու հիշում ես մեր ամուսնության առաջին օրը ես քեզ ինչ ասացի։ Հիշում եմ։ Դու ինձ ասացիր, որ մենք երբեք միասին չենք ապրի, եթե մեր միջև վերանա սերը։ Եսի բաց շատ լավ եմ ասել, չէ՞։ Իմ իչարուս ես հիմա նույն կարծիքին եմ։ Սաթենիկ։ Դա։ Չնայած ես քո հանդեպ ոչ մի դատապարտելի բան չեմ արել, բայց որոշ դեպքերում քեզանից ներողություն եմ խնդրում։ Ես քեզ ներում եմ, Վաչագան։ Я люблю тебя։ Ես էլ քեզ եմ սիրում։ Ինչ եղավ։ Քո վրայից կանացի թանկարժեք ուսանելիքի հոտ ա գալիս։ Չէ, ոչ մի հոտ էլ չեմ առնում։ Դու գիտես, թե ես ինչ հոտառություն ունեմ։ Դա դարագոյ, դի նաուչիլս վրաց, իսկ ես հիմարիկս, ինչ էր մնում կեզ հավատայի։ Հանդիպել ես Նարային ու ասել ես, որ բաժանվում ես ինձանից, նա էլ ուրախությունից սկսել է քեզ համբուրել, գրկել, օյ, գոսպոդի ջան, գոսպոդի։ Սաթենիկ, դու առաջ իսկ քան կասկածամիտ չէիր, ինչ եղավ քեզ, Սաթենիկ։
Չեմ հասկանում, դու ինչի ինձ չես հավատում, Սաթենիկ, հա? Որովհետև, որովհետև ես առաջ քեզ չեմ բռնացրել քո դասընկերու հետ անկողնում եւ առաջ քո վրա այս միսի թանդարի ժեկոցանելիքի հոտ չի բճել, օքեյ? Սաթենիկ, բայց մենք այդ հարցի մասին արդեն խոսեցինք, մենք այդ հարցից առաջ անցանք, Սաթենիկ. Կասես օծանելիքի հոտի մասին, թե դու նորից կպնդես, որ դա հիմար երևակայության ֆանտազիայի արդյունքն է, ոչ հիմար հոտավության արդյունքն է, դա… Սաթենիկ, այդ օծանելիքի հոտը լրիվ ուրիշ պատճառ ունի… Ոյ, շտո մգվարից, լուսավորեքից, բայց ատրիշ, ես կհասկանամ… Այսօր առավոտ, մեր տուն գալուց առաջ, որոշեցի օծանելիք գնել, քեզ համար, գնեցի, որովհետև մտածում եմ, որ եթե ամեն ինչ լավ լինի, քեզ կնվիրեմ։ Հավատացիր։ Դարա, գոյ, իզվինի, լուլիկ մոյ, կոտիկ մոյ, դարա, գոյ, հիմա ես ինչ անեմ, որ դու ինձ ներես, ինչ անեմ… Ոչ մի բան եմ միարա, սուրջ դիր, Սաթենիկ։ Հա… Հիմա… Հիմա… Սև… Չէ, հա… Սովորական… Հա… Արդեն… Արդեն… Վազեմ… Վազի… Վազում եմ… Հիմա գալիս եմ… Ռոպեա անշարժ նստած մի կետի ես նայում, կարծես մտքերով ինչ-որ ուրիշ տեղ լինես։ Հիվանդանոցից դուրս գրվելուց հետո բժիշկը ասեց, որ ես ուժեղ ստրես եմ տարել և ինձ հոգեբանական վերականգնողական կուրսեր է պետք։ Շատ լավ գաղափար է, Կարլ, կակրաս ծանոթ մասնագետ կա։ Գիտես, հոր քուրիս ամուսինը հոգեբան է, նոր ա վերադարձել Ֆրանսիայից, գնացել էր վերապատրաստվելու։ Ես ուզում եմ ինքս հաղթահարեմ իմ պրոբլեմները։ Բայց դու հիմա շատ թույլ ես, որ ինքնուրույն դա անես։ Իսկ այդ մարդիկ մասնագետ են, գիտեն ինչ ա պետք անել։ Արի վաղն առավոտյան զանգենք ու գնանք իր մոտ ընդունելության։ Ես կմտածեմ այդ մասին։ Մերսի։ Չարժի։ Ով ազան։ Կնյազն է։ Կնյազը մի վերցրու։
Լենո, եթե կնյազը զանգումը, ուրեմն կարևոր բան ունի ինձ ասելու։ Քո գործնա, պատասխանի եթե ուզում ես, բայց ես քո փոխարեն չէի խոսի նրա հետ։ Ալո։ Բար, բարև։ Բարև, կնյազ։ Մենք պետք է հանդիպենք, կարևոր բան կա խոսալու։ Ես չեմ ուզում քեզ տեսնել։ Այ, ես էլ շատ լավ հասկանում եմ, պրոսը շատ լուրջ է։ Եթե չլներ, չէի զանգի, գիտես։ Ես ինձ վատ եմ զգում ու չեմ կարող տանից դուրս գալ։ Ուզում ես գամ ձեր տուն, եթե տնեցինք տանը չեն։ Քնեզ ես տանը չեմ, ես Էլենի մոտ եմ։ Կգամ Էլենես տուն։ Խոսք եմ տալիս, շատ ժամանակ չեմ խլի քեզանից։ Կար։ Լավ, արի։ Դե ես մոտիկ եմ, մի երկու րոպե ցտեղ կլեմ։ Լավ։ Ինչ էր ուզում, կնյազը։ Ուզում ատեսնի ինձ։ Ուզով եմ մերժել ես նրան։ Կարինե, ես չեմ հասկանում, դու ինչու ես այդ բանն անում, ինչի համաձայնվեց իր խոսես նրա հետ։ Ախր հասկացի, կնյազը ուղակի օգտվում ա, որ դու բարի սիրտ ունես ու շահագործում ա այդ փաստը։ Հելեն, չեմ կարծում, որ կնյազը այնքան հիմար ա, որ չի հասկանում, որ ինչ էլ որ ինքը ինձ ասի, միևնույն է, մեր մեջ ոչինչ չի ստացվի, եթե իհարկե դա է իր գալու նպատակը։ Եթե դա չի, ուրեմն խիղճնա տանջում, որոշել ա գա ներողություն խնդրի։ Հելեն, ես իհարկե շատ շնորհակալ եմ, ես հասկանում եմ, որ դու իմ մասին ես մտածում, դրա համար ես այդպես ասում, բայց ես ուզում եմ լսել կնյազին, ի վերջո մենք թշնամիներ չենք։ Որոշողը դու ես։ Կարճան, ամեն դեպքում չթողնես, որ նա նախաձեռնությունը իր ձեռքը վերցնի։ Ի վերջո ձեր այս վիճակի միակ մեղավորը նա է, ու վերջ։ Իսկ կնյազն ա։ Ես կբացեմ։ Ես տանից կգնամ, դուք առանձին խոսեք։ Էլեն, չէ, մի գնա, ուր ես գնում։ Ի վերջո սա քո տունն ա, ու ես ու կնյազը առանձնապես ոչ մի գաղտնի խոսելու բան չունենք։ Հասկանում եմ, ես խանութ պիտի գնայի։ Կես ժամից կվերադառնամ։ Մերսի։ Բարև Էլեն։ Բարև։ Կարելի ա։ Ներս արի։ Խիստ ինձ ուշադիր նայեմ։ Չփորձես Կարինեին նորից ցավ պատճառես։ Դու այդ արդեն բավարար չափով արել ես։ Ոնց ասես։ Կարինեն հյուրասենյակում ա։ Բարև Կար։ Բարև։ Նստի։ Իմ աստեղ ես մենում։ Ինչից ենթադրեցիր։ Հեչ, պրոստը երևի տեղիակ չես, քերին գնացել էր մամայիդ մոտ, մամատել քերուն ասել է, որ խնդիրներ ունի պապայիդ հետ։ Պաստորեն, եթե մաման քերուն ադիմել, ուրեմն ճիշտ որոշում կկայացնի, ուրեմն ամեն ինչ դեռ կորած չի։ Քերին հաստատ մամային ճիշտ խորհուրդ կտա։ Ինչ էլ լավ խորհուրդատու եք գտել։ Մեկ էլ քերուն խորհուրդներ տա։ Այն խեղճկնիկը հացադուլը հայտարարել, որ ստիպի քերուն ամուսնանա։ Լուրջ։ Չէ, այդքան էլ լուրջ չի։ Բռնացրել եմ տատին հացուտելուց։ Բայց այդ մենակ ես գիտեմ։ Բայց հիմա ո՞նց ես գնում քեզ։
Չգիտեմ։ Ասում ես ինչ էիր ուզում ինձ հետ խոսեիր։ Ինչի հետ կապված։ Լիանայի։ Դիտեք հաջորդ սերիայում։ Մենք եկել ենք ասենք, որ ինձ իմ է հատկանի կապետ կու հենց հիմա։ Ախր Արմի ջան, հենց հիմա ես քեզ որտեղից մի հատկանի ճարեմ, այ ախպեր ջան։ Ուղղակի այստեղ մի պահ կա էլի, այդ երեխան ինչ որ գրիպով հիվանդացել է։ Դե մանկատան տնորենն էլ ասեց, ոչ մի չէ այդ երեխան չլավանա, չենք տա։